Ստացեք 1900-ից 5900 դրամ հատուկ գին 200 անուն սալիկի համար Բարև ձեզ, շարունակում ենք աշխատանքը ուղիղ եթերում, նշան, որ առաջին լրատվական եթերում հայացք դրսից հաղորդումն եմ, ես այս պահին գտնվում եմ Թբիլիսիում և այնտեղից պարբերաբար վերլուծական հարցազրույցների շարք եմ իրականացնում ու այս պահին կխոսենք մեկ այլ կարևոր իրադարձության մասին, ավելի լայն տարածաշրջանային համատեքստում ու ավելի այս վերջին աշխարհակահաղաղական իրադարձությունների ֆոնին, ինչպես հիշում ենք, հոկտեմբերի 13-ին Պոլիտիկոն հաղորդել էր, որ ԱՄՆ-ը պետք հարտուղար Էնթոնի Բլինքենը մի խումբ բորեսդիրներին տեղեկացրել է, որ պետ դեպարտամենտը կանխատեսում է կամ հետևում է ադրբեջանական ներխուժման Հայաստան առաջիկա շաբաթներին, ճիշտ է նշեմ, որ ավելի ուշ խոսնակը մեղմացրեց զեկույց, այն որակելով ոչ ճշգրիտ, միաժամանակ պնդելով, որ Միացյալ Նահանգները խստորեն աջակցում է Հայաստանի տարածքային ամբողջականությանը և ինքնիշխանությանը. Այնուամենայնիվ, Պոլիտիկոյի զեկույցը Հայաստանում շատ քչերին զարմացրեց, որովհետև Ադրբեջանի կողմից Հայաստանի դեմ ուշի կիրառմամբ և հարկադրական դիվանագիտությամբ այս քաղաքականությունը նորություն չէ, մենք դրա ականատեսը բազմիցս եղել ենք դեռևս 2022 թվականից հետո, և չկանգնելով պատասխանատվության կամ միջազգային որևէ պատժամիջոցի, թե անձնական պատժամիջոցի առջև, Բաքուն, ինչպես տեսանք, խախտեց 2020 թվականից հետո հաստատված այդ փխրուն ստատուս քվոն ու էթնիկ զտումների ճանապարհի գնով ամբողջությամբ նվաճեց Լեռնային Ղարաբաղը. Եվ ըստ փորձագետների, այժմ հակամարտության հաջորդ փուլն է մոտենում, և այդ փուլի հիմնական թիրախում Սյունիքն է, այսպես կոչված ադրբեջանական նարատիվների Զանգեզուրի միջանցքը, ու թե Ադրբեջանը հայտարարում է, որ հրաժարվել է Զանգեզուրի միջանցքից և որ պատրաստվում է ճանապարհը բացել Իրանով, այնուամենայնիվ մի շարք փորձագետներ վստահ չեն, որ Ադրբեջանը իրապես հրաժարվել է ծրագրից ու թաքուն ծրագրեր տարբեր չի իրականացնում այն իրագործելու համար։ Եվ այս ամենը տեսնում ենք, որ տեղի ունենում Իսրայելա-Պաղեստինյան թեժ կոնֆլիկտի ֆոնին, Ուկրաինայում տևող գրեթե 1 տարի տևող պատերազմի ֆոնին և ԱՄՆ-ում ամենակարևոր նախագահական ընտրությունների նախաշեմին, որտեղ հստակ չէ, թե նույն Միացյալ Նահանգներում օրակարգում այս պահին ինչպիսին է այդ օրակարգը Հարավային Կովկասի ուղղությամբ, և արդյոք մենք տեսնում ենք որոշակիորեն Բլինքենի պասիվություն, արդյոք այն խոսում է այն մասին, որ գործընթացը կանգնել է, սարել է, թե այն այնուամենայնիվ պատվիրակել է Եվրոպական Միությանը, որովհետև նաև միևնույն ժամանակ ականատես ենք լինում վերջերս շատ ակտիվ դիվանագիտական ամենաբարձր մակարդակով պաշտոնյաների այցերի, կատարում Գերմանիայի արտգործնախարարը եկավ Հայաստան, ինչ այդ Կատրին Կոլոնան էր եկել Հայաստան, ու միևնույն ժամանակ այս երկու խոշոր կոնֆլիկտների ֆոնին ցույց տպավորությունը, որ միևնույն շարունակում է Հարավային Կովկասում ներգրաված մնալ անկախ այն հանգամանքի, որ ԱՄՆ-ը շահերը Հարավային Կովկասում, մենք գիտենք, պայմանավորված է նաև Ռուսաստանի գործոնով, բայց միևնույն ժամանակ ամենակարևոր գործոնը թերևս Միացյալ Նահանգների համար Չինաստանն է այդվում նաև Հարավային Կովկասում, որովհետև հակառակ պարագայում Հարավային Կովկասը շատ կարևոր գործոն է Եվրասիական մայրցամաքի տեսանկյունից, և եթե Միացյալ Նահանգները Հարավային Կովկասին ուշադրություն չդարձրեց, ապա կարող է կորցնել այդ Եվրասիական կապացունը, այն կարող է զիջել Չինաստանին, այս տեսակետը ևս կա։ Այս թեմաների շուրջ կզրուցենք քաղաքագետ Վիգեն Հովսեփյանի հետ, կզրուցենք տեսակապով Լոս Անջելես և Միացյալ Նահանգներ։ Բարև ձեզ, պարոն Հովսեփյան, շնորհակալություն, որ ժամանակ գտաք մեզ միանալու համար։ Շնորհակալ եմ ձեզ։
Ինչ է կատարվում այս պահին Միացյալ Նահանգներում, ինչ դրամադրություններ են, հաշվի առնելով այն հանգամանքը, որ մեծ հավանականությունը, որ կարող է իշխանության գալ նախկին նախագահ Դոնալդ Թրամփը, եւ ինչ վտանգներ է այս ներկայացնում նույն Արաֆային Կովկասի առումով հետաքրքրության տեսանկյունից, որտեղ գիտենք, որ միշտ էլ այնպես չէ, որ առաջնային է եղել, իսկ այս պահին մեր տարածաշրջանը մղվել է 4-5-րդ պլան իսրայելա-պաղեստինական կոնֆլիկտի ֆոնին, ուկրաինական պատերազմն է մղվել 2-րդ պլան, լուր մնաց մեր տարածաշրջանը։ Ինչ վտանգներ է այս ձեր կարծիքով նախագահական ընտրությունների տարբեր սցենարները պարունակում մեզ համար։ Շատ լավ, ուրեմն սկսելով նախագահական ընտրությունները, ըստ իս դագավին շատ կարող է նախադասել, թե ինչ ուղությամբ կնանանանք առաջանալ, թե եվ ասեմ, որ այս հանգրվանին ամերիկյան քաղաքական, այսպես ասած, շուգան փոփոխություն չեն դարձրել, այսինքն որքանալ որ Դոնալդ Թրամփի տեխնազության խնդիրը շատ այսպես հնչեղությամբ կներկայանա, բայց թեդերը առհասարակ այն գարձիկին են, որ որքան որ մոդենան նախագահական ընտրությունները եւ ամերիկյան հասարակությունը ընտրության առջև կանգնի, այդքան պիտի հետ կանգնի որևէ լուրջ փոփոխություն բահանջել են, կամ լուրջ փոփոխության համար կվեարգել են։ Բայց ASCII-ը մեկ կողմ թողնելով, եթե պիտի խոսենք Միացյալ Նահանգներու քաղաքականության մասին, առ Կովկասյան տարածաշրջան եւ ընդհանրապես մերձավոր արևելք եւ այլն, կգարցեմ, որ բարձ է, որ ռուս-ուկրաինական պատերազմեն ետք նոր այսպես էջը բացված է այդ ամեն ինչի համար, այսինքն ես կարող եմ վկայել, որ դասամյակներ երկարող հարաբերություններ ու գավերու մեջ են, երբ հանդիպումներ տեղի ունենային համայնքային ղեկավարության, այսինքն հայ համայնքի ղեկավարության եւ ամերիկյան, ասենք, պաշտոնադարներու հետ, տարբեր մագարտակի, լա կոնգրես, լա ավելի, ասենք, մյուսկոմ, թեպի Սվիդակտուն, Վերդկարդողարություն եւ այլն, միշտ կար այն համոզումը առաջին, որ մեր դարաշրջանը, այսինքն Հայաստանի Հանրապետության դարաշրջանը, պիտի մնա ռուսական ասոցիացիոն կոդի, եւ ուրեմն իրենց բոլոր քայլերը ծրագրված են այդ հիմքի վրա։ Ուրեմն ASCII-ը կար եւ գամգամի մոդելսում չկար իրենց մոտ, այսինքն բահանջք կամ ակնկալություն նույնիսկ, որ Հայաստանը վեկտորի փոփոխություն կարծանակրի, ադիկա իրենց ամիջական, ասենք, բահանջներում մեջ չկար, եւ ինչպես նույնիսկ ակնկալություններում մեջ չկար, ընդունված էր, որ այդպես էլ պիտի որպես այդպեսին դրված չէր Հարավային Կովկասի կամ Հայաստանի առջև կամ եւ կամ քաղաքականություն, այսօր ինչ է փոխվել, արդյոք այսօր Հայաստանի առջև հստակորեն դրված է այդ խնդիրը, կամ Հայաստանը մնում է ռուսական ազդեցության ծիրում, կամ փոխում է հստակ իր վեկտորը, եւ այդ դեպքում նա կստանա թե անվտանգային երաշխիքներ, թե աջակցություն։ Այո, ուրեմն բնականաբար ռուս-ուկրաինական պատերազմեն ետք Ամերիկայի Միացյալ Նահանգներու նկարդումները թեպի դարաշրջան փոփոխություն գրած են, այսինքն եթե անցյալին կար այն համոզումը, որ Հայաստան միշտ պիտի մնա ռուսական ասոցիացիոն կոդու ներքո, հիմա արդեն գա այն համոզումը, որ Հայաստանը գրնա վեկտորի փոփոխություն արձանագրել, հատկապես 2020-ի 44-օրյա պատերազմի հետ, եւ ուրեմն Միացյալ Նահանգներու բոլոր քայլերը այդ ուղությամբ կընթանան, եւ դարիներու ընթացքին միշտ ու միշտ Միացյալ Նահանգներու տարբեր պաշտոնադարներ, մինչեւ իսկ կոնգրեսականներ, հասկացողություն ցուցաբերեին, որ Հայաստանը պետք է որ թեպի Ռուսաստան զգուշավորություն որդեգրե, որովհետև վերջապես տարբեր օղակներ հայաստանյան իրականության կապված են Ռուսաստանին։
մինչև իսկ ապահովական, մինչև իսկ տարբեր ոլորտներում էներգետիկ եւ այլն։ Հիմա արդեն տարբեր մոդելցում կա, սկալի է արդահայտություններում մեջ սկալի է, որ ակնկալությունները շատ ավելի տարբեր են եւ մինչեւ իսկ մահանջներ կան հիմա, որ եթե արևմուտքը առհասարակ եւ բահմը չենթադրենք, որ լա ֆրանսական, լա գերմանական կամ այլ եվրոպական մոդելցումները եւ հարաբերությունները անչատված են Միացյալ Նահանգներու ծրագիրներն աս, ամեն ինչը այս դարողության վրա երբ որ կկատարվի եւ այսպես համատրված, պիտի հասկանանք, որ Միացյալ Նահանգներու հետ նաեւ համագարկված այսպես քայլեր են, եւ ուրեմն այդ ամեն ինչի վերջը իրենք կտեսնեն, ոչ թե Ռուսաստանեն խզում, բայց առնվազն տարբեր ոլորտներու բարակային արդեն դեպի արևմուտք արևելում։ Բայց տարածաշրջանում կայունություն, ստաբիլություն պահպանելու համար չափազանց կարևոր է նաև կոմունիկացիաների սահմանների բացումը, իսկ այս առումով Միացյալ Նահանգների թերևս ամենակարևոր գործընթացը Թուրքիայի զսպելն է, ինչպես նաև Թուրքիայի վրա ճնշում գործադրելն այդ սահմանների բացման առումով, որտեղ եթե Միացյալ Նահանգները շահագրգռված է, որպեսզի տարածաշրջանը դուրս գա Ռուսաստանի ազդեցության գոտուց, ապա այն չզոհացնելու համար թերևս միակ տարբերակը Թուրքիայի վրա ճնշում գործադրելն է հենց այդ առումով, որ եւ զսպիչ կանխարգելիչ գործողություն կլինի նաեւ Ադրբեջանի համար։ Դուք արդյոք տեսնում եք նման միտումներ Միացյալ Նահանգների արտաքին քաղաքականության հարցում տարածաշրջանում? Նախ սխալ գլա ենթադրել, որ Ամերիկայի Միացյալ Նահանգներու բոլոր քայլերը անպայմանորեն Թուրքիո հետ պետք է որ համատրված լինեն, այսինքն շատ հաճախ առանց զուգահեռ կընթանան, բայց կան բարականեր երբեմն, որ մինչև իսկ հակադրության դերտան այդ հարաբերությունը, ճիշտ է, մարդավարական են շատ հաճախ, այսինքն ռազմավարական մագարտակի չեն հասցնել այդ փախումները, բայց մարդավարական տարբերություններ գոյություն ունին։ Հիմա ինչ կվերաբերի ուղիներու հարցով եւ այդպես ճանապարհներու ուղությամբ եւ հատկապես ասենք, եթե խոսքը մեղրի մասին է կամ այլ տեսակի ասենք կոմունիկացիաներու մասին է, որ կանտրադառնանք, այդ բարակային ես կգարցեմ, որ տարբերություններ չկան, այսինքն եթե պիտի վերլուծելու ըլանք նույն Էրդողանի հրեդորապանությունը, գտեսեք, որ մի քանի քայլ առաջ կառնե, հետո մի քանի քայլ ետ կառնե, այսինքն երբ որ իր հասարակության առջև ելույթներ ունենա, դարբեր այսպես հաստատումներ կնե, երբ եվրոպական դարբեր ալիքներու հարցազրույցներ կուտա, իր արդարությունները դարբեր են, եւ ուրեմն այս շերտավորումը կարևոր է, որ նկատի ունենանք։ Ամենայն թեպս Միացյալ Նահանգներու համար եւ փաստը այս մի քանի վերջին հայտարարություններն են, որ եղան Միացյալ Նահանգներու տարբեր բաշխունակատարներու կողմէ, ես կգարձեմ, որ Հայաստանի տարածքը այսօր սակարգելի չէ որևէ, ասենք, ինքնիշխանություն գործընծնելու առումով, եւ այսօր մեջ ուրիշ խնդիրներ նաեւ կան, այսինքն կապված չեն հայերուն օգտագարություն կամ հայերու ուղությամբ, ինչ գիտնամ, այսպես թրական դրամատրվազության արդյունք չէ, նաև իրեն շահեր են մեկնած, իրենք Ադրբեջանը հատկապես, բայց նաև Թուրքիան չափի մեջ այսպես ասած պահելու խնդիր ունի Միացյալ Նահանգները, որովհետև գիտեն, որ այդ հարաբերությունը շատ արագ կգրնան ունեն Թուրքիան, և գրնան տարբեր ասեցություններ ու դա գինալ, մինչև իսկ ռուսական կամ ավելի հեռահար առումով չինական եւ այլն։ Իսկ ինչ կարող է փոխվել այդ առումով ըստ ձեզ, եթե Միացյալ Նահանգներում իշխանության գա Դոնալդ Թրամփը, ինչ կարող է փոխվել, եւ արդյոք մեր հայ համայնքի ներկայացիչները
որոնք ունեցան անգլերի քաղաքացիներ, բայց ազգությամբ նրանք հայ են, արդյոք ընտրության գնալուց նրանք չպետք է նաև մտածեն իրենց ընտրության հետևանքների առումով Հայաստանի մասին? Ինչու, որտեղ կա տեսակետ, որ եթե դեմոկրատները իշխանության մնան, շարունակեն մնան իշխանության, ապա որոշակիորեն երկարաժամկետ կտրվածքով Հայաստանը դրան չշահելու է։ Ընդհանրապես փոքրամասնություններու բարակային եւ այս բարակային հայերը փաստ է, ասիկա, որ ավելի ենք միջոցներ ունեցած են փոքրամասնությունները հասնելու, հատկապես Սպիտակտուն, որտեվ այս բարակային կոնգրեսը միշտ լսող եղած է, որովհետև անոնք անմիջական օրենքի հարության հետ կգործեն, չէ՞, ուրեմն փոքրամասնությունները միշտ ավելի հեշտ կերպով կարողացած են իրաց ասեսությունը փանեցնել կոնգրեսի վրա, երկու դուներու վրա, ներկայացուցիչներու տան և մինչև իսկ սենատի վրա, բայց Սպիտակտունը նայած թե ինչպիսի վարչակարգ եղած է այնտեղ, ոչ անպայման ռիպաբլիկանի և դեմոկրատի խնդիր է այստեղ, որքան որ մինչև իսկ ինչ տեսակի դեմոկրատ, ինչ տեսակի հանրապետական, և չեմ ուզեր շատ մանրամասնության մեջ երթալ, որպեսզի չօգնեցնեմ ձեր ասենք ձեր հետևորդները, բայց ասեմ, որ նույնիսկ հանրապետականներու մեջ տարբեր շերտեր գոյություն ունին, և դեմոկրատներու մեջ տարբեր շերտեր գոյություն ունին, ասեմ, մինչև իսկ տարբեր ակումբներ ասես ասած գոյություն ունին։ Նշեմ, որ ես զրուցում եի Միացյալ Նահանգներ և զրուցում էի քաղաքագետ Վիգեն Հովսեփյանի հետ, առաջին լրատվականի եթերում Հայացք դրսից հաղորդաշարներ, շարունակեք հետևել առաջին լրատվականի եթերին և չմոռանաք բաժանորդագրվել ինչպես YouTube-յան մեր ալիքներին, այնպես էլ հետևել մեզ սոցիալական ցանցերում։